2017 թվականին հաճախել եմ Նոր Լույս հասարակական կազմակերպության, որոնից տվել է շատ հմտություններ, ինչպիսիք են համակարգչային հմտությունները, ներճիշտ դրսևորել տարբեր բնագավառներում, ինչպես նաև լավ և հոգատար ընկերներ։ Ինչպես բոլորը, ես նույնպես ունեմ շատ երազանքներ, դրանցից մեկը դառնալ պիտանի մասնագետ իմ համայնքի համար։ Ուզում եմ դառնալ պահանջված մասնագետ և վաստակած գումարով բարեգործություն անել, ինչպես նաև ճանապարհորդել աշխարհով մոտ։ Ազատ ժամանակ սիրում եմ զբաղվել նկարչությամբ։ Դպրոցն ավարտելուց հետո ուզում եմ սովորել ֆինանսներ կամ կառավարում բաժնում, քանի որ սիրում եմ մաթեմատիկա և դրա հետ կապված բոլոր մասնագիտությունները։ Ընտանիքի սոցիալապես անապահով վիճակի պատճառով ունեմ բարձի խնդիր։